Բարգելյուն կնդիրներ Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայցնում ձայնագրություն ակոնկ ռադիոհանդեսից Վեմ ռադիոկայանի եթերում հասմիկ գուլակյանի ակոն քերինակային ռադիոհանդեսն է այսօր դուք կը լսեք հետ հարյուրամյա վերլուծություններ հաղորդաշարի բարոյական ու իրավական պատասխանատվության հարցեր զրույցի երրորդ մասը բարև ձեզ սիրելի հայնակիցներ մեր ձայնասրահում է ռազմական պատմաբան ռաֆայել տադեվոսյանը Բարև Ձեզ, Պարոն Տաթեվոսյան։ Բարև Ձեզ։ Մեր նախորդ երկու հաղորդաժամերին անդրադարձանք հայոց ցեղասպանության հետևանքների վերացման հարցում Հայաստանի բարեկամ դաշնակիցներից Ռուսաստանի պատասխանատվությանը։ Այսօր կխոսենք Ամերիկայի Միացյալ Նահանգների մասին, այն մասին թե այս երկիրը ինչպե՞ս է առնչվել հայական հարցին եւ հայոց ցեղասպանության հետևանքները վերացնելու խնդիրներին։ Խնդրեմ։ Հարցադրումը շատ ճիշտ է, ինչու որովհետեւ Եթե մենք շարք կազմենք, մեгаվոլների ասեմ, պատասխանատուների ասեմ, իհարկե դրա մեջ անպայման հայ ժողովուրդը պետք է մտնի, բայց առաջիններից մեկը պետք է լինեն նաև միացյալ նահանգները։ Ինչու՞ միացյալ նահանգները՝ շատ բարձ աշխարում ինչ որ կատարվում է, ցանկացած իրադարձություն լինի մշակութային, առավել եւս քաղաքական, ռազմակայական, առավել եւս, եթե ցեղասպանության վերաբերող խնդիր կա, թերանում աշխարի հզորներն են պատասխանատու երկրագնդի վրա ինչ որ լինում է չեն կարող ասել մեզանից հեռու 1000 կամ 2000 կիլոմետր մենք այնտեղ գործ չունենք իսկ միացալ նահանգները առաջին աշխարհամարտի վերջում 1917 թվականին մտան պատերազմի մեջ 17 թվականի ապրիլին եւ անտանտի լյարժեկ անդամեն 18 թվականին երգերմանիան ցանկե եկավ հավաքեցին վերաձևելու աշխարհը միացյալ նահանգներ ակտիվ դեր էին կատարում։ Ճիշտ է, Անգլիան եւ Ֆրանսիան հին, ինչպես ասում են, քաղաքական կայլեր էին եւ որеве բան չթողեցին Ամերիկային, բայց Ամերիկայի միացյալ նահանգները արդեն ռեգիոնալ, կարելի ասել, հզոր տերություն էին առաջի համաշխարհայինից հետո։ Երկու աշխարհամարտերի միջև անց շրջանում արդեն նրանք դարձան տնտեսական կեր հզոր պետություն իսկ երկրորդ համաշխարհայինի ավարտից հետո 1945-ից մինչ այսօր Նրանք եղել եւ մնում են աշխարի թիվ 1 դերդերությունը բոլոր առումներով։ Առաջին հերթին ռազմական, ռազմաքաղաքական առումներով, ինչ որովհետեւ քաղաքականությունը ի վերջո դա ռազմականի շարունակությունն է եւ հակառակը։ Միացյալ Նահանգները առաջին համաշխարհային պատերազմի ինչպես ասված 17 թվականին մտան պատերազմի մեջ, ինչու այդքան ուշ որովհետև այնտեղ մեկուսարների հզոր շարժում կա իզոլյոցիոնիզմի espèce շարժում կա որ միացյալ նահանգները արևմտյան կիսագնդից այն կո բանջուն են անելու տամորոյի դոկտրինաներ պრეզիդենտն էլ իսկ ունեցել, որ մեր գործերը համանափակում են Հյուսիսային եւ Հարավային Ամերիկաներով, բայց պատերազմը այնպես լայն մասշտաբներ ընդունեց, այնտեղ այնպես ռազմականից բացի տնտեսական, ֆինանսական հարցեր բացվեցին, որ միացյալ նահանգները արդեն չեն կարող դուրս մնալ այդ պատերազմից։ Եվ պատերազմի մեջ մտան Դավուդ Ռո Վիլսոնի կառավարման տարիներն էին Միացյալ Նահանգների ፕրեզիդենտներից երևի ամենա հերតեսներից ես չեմ գովաբանում որպես հայերիս մեծ բարեկամ այլ եւ այլն ոչ ռազմագյական մտածելակերպ եւ աշխարհհայաց կունեցող ፕրեզիդենտներից մեկը Ե�, Չարնանգրի նախագահը չի կարող իմալ դնել կամ շարքային մարդ։ Ընդունակ դաղանդաբաններ նույնիսկ մարտի կեն ելել սկսած Ջորջ Վաշինգտոնից, բայց ռազմավարական մտածելակերպ այնուամենայնիվ քիչ մասն է ունեցել, այդ քիչ մասի մեջ մտնում է նաև Վուդրո Վիլսոնը։ Եվ նerezեք քիչ մասի մեջ ես ուզում եմ առանձնացնել հայկական հարցի նկատմամբ նրանց վորթեգրած քաղաքականությունը։ Վուդրո Վիլսոնը հավանաբար միակներ այդ առումը, որ հայկական հարցում վարում էր ոչ թե հայամետ, այլ արթարադատ քաղաքականություն։ Լիովին համամիտ եմ արթարադատ, բայց դրա կողքին նաև էսպիսի մի բառը դնենք։ Ոճմային արթարադատ այլ նաև օկտապաշտության պրագմատիզմի տեսանկյունից բավական պրագմատիկ է հաշվարկները եւ բավական օգտակար է բայց ոչ մինչև վերջ ես 100% չեմ կարող ասել կամ չգիտեմ գնահատեմ 5 4 2 1 բավական ինչու բավական ինչու ինչ այնու ամենայնիվ այն այդ պրագմատիզմը մինչև վերջ չբացահայտեցին այդ մասին հենց հիմա կխոսենք պատերազմ մտնելուց հետո միացան հանգները անտանտի կողմ մտան նախសម្ենք շեշտենք Անգլիա, Ֆրանսիա եւ Ռուսաստանի անժամանակ Ռուսաստանը դեռ եւս Ռուսաստաններ, բանակը, բանակեր մարտնջում էին ժամանակավոր կառավարությունների իշխանության գլուխ 1918-ի սկզբին հունվարին Վուդրո Վիլսոնը հրճակեց իր հրճակավոր 14 կետերը։ Անմիջապես նշեմ, որ միջազգային համաշխարհային քաղաքականության մեջ շատ քիչ փաստաթղթեր կան որոնք իրենց ուժը ողպահում են մեծար եւ ավելի այդ փաստաթղթերից մեկը วิลสันյան 14 կետերն են այ այդ մասին ի պատի վիհենց ես չեմ հիշում ռուսական ヴォր կլոր սեղանի շուրջը խոսվեց պրամպի քաղաքականության հետ կապված วิลสันյան 14 կետերի մասին այդ 14 կետերը անրադառնում էին ամբողջ երկրագնդի քաղաքական ճանկին, եւ պատերազմով եւ ոչ պատերազմով, եւ ուղագի եւ անուղագի մեզ հայերից վերաբերում էր 12-րդ կետը։ Այդ 12-րդ կետում խոսում էր Օսմանյան կայսրության մասին, խոսում էր բավական հստակ, որ նրա լցիտակ գտնվող ժողովուրդները, տարածքները վերջնական տարբերակում այդ փաստաթղթի երկրներ չեն նշվում, բայց աղբյուրներում կան տերեկություններ, որ այնտեղ եղել են Սիրիա, միջագետ Քայաստան անվանումները, հետագայում դրանք դուրս եկան։ Մերձավոր Արևելյան այսպես տարածքներն աշվեցին ճաշված արաբական թերակղզին, Դասական Արաբիան, Սաուդի Արաբիան ներկայիս։ Այստեղ 12-րդ կետը վերաբերում էր նաև մեզ հայերիս։ Ինչ էր ասում, շատ հստակ էր ասում, որ Թուրքիային պետք է մտարել այդ տարածքներից։ Թուրքական լծից պետք է ազատագրել, Թուրքիան պետք է ցարվի նաև Եվրոպայից, այսինքն խոսքը գնում է իր նաև Արևելյան Թրակիայի մասին։ Սա, ինչպես ասում են, փաստաթուղթն է։ Կոնկրետ ի՞նչ գործողություններ հետեւեցին այդ փաստաթղթին։ Կոնկրետ, երբ պատերազմը ավարտվեց 1918 թվականի հոկտեմբերի 30-ին Թուրքիան Շարկիստ դուրս եկա, պատերազմից դուրս եկա, կապիտուլացվեց։ Նոյեմբերի 11-ին կապիտուլացվեց Գերմանիան եւ հաղթողները հավաքվեցին որ Գերմանիայի հետ Գերմանիան գլխավոր պատերազմող երկիրներ, Քարիակ-Տաշինքի Միչուկա իր տնտեսական ռազմական պոտենցիալով քաղաքական ազդեցությամբ նրան ոչ մեկի հետ չէր կարելի համատել նույնիսկ Ավստրո-Հունգարական հզոր քայսելության, բայց Գերմանիայի հետ կնքվեց 1919 թվականի հունիսին արդեն պայմանագիրը, իսկ դրանից 10-4 ամիս հետո նոր կնքվեց պայմանագիր Թուրքիայի հետ։ Ինչու՞ Հարցեր շատ կային, ճափիս դուրս կային։ Թուրքիայի վերաբերող Գերմանիայի հարցը բավական པարզ էր։ Գերմանիայից գետնելեն եւ Ֆրանսիան վրեժով լծված, Ուխով լծված Անգլիան շատ մնասերտվել Գերմանիան նրանց բոլոր առումներով, ինչպես ասում են, Գերմանիայի հետ հաշվեհարդարը շատ པարզ էր։ Թուրքիան է շատ ավելի բարդ էր, որովհետեւ քաղաքագետները նայում էին ոչ միայն այս օրվա օրը, այլ նաեւ վաղվա օրը։ Բոլշևիկյան նոր Ռուսաստան էր ծնվել մի հսկա։ Եթե նույնիսկ այդ հսկան չլիներ, լիներ ցարական ռուսաստանը, ելի պետք էր մտածել ցարական ռուսաստանի, ինչպես ասում են, զսպելու մասին։ Իսկ այդ զսպիչ ուժով կեր պետք է լինեին իմպերիալիստական տերությունները, բոլորը, soevern England-ն ասում այդպես չէ, բոլորը։ Ուզում են ուրիշի ձեռքով քրակի չագանակներ հանել եւ տվյալ դեպքում ով պետք է լիներ այդ զսպիչ ուժը հարáfում Թուրքիան։ Իրանց կողմից պարտության մատնված, ըսգետնված Թուրքիան։ Ինչպես հիմա, ինչպես անել ոսկե միջինը, այդ գիծը ինչպես անցկասնել, որի նաև պատժվի որպես հանցագործ պետություն, որպես կենոցիդ, իրականացրած պետություն հայերի, հույների, ասորիների մiusների նկատմամբ, բայց նաև պահպանի այնքան հզորություն, որ հետագայում նրան որպես պատնեշ կարողանան օգտագործել Ռուսաստանի դեմ։ Կարևոր չի որ Ռուսաստանի, դա կներ Կոլչակինը, Նիկոլայ II-ին, Սովետական Ռուսաստանը կարևոր չէ։ Այստեղ քույնը բացարձակապես կապ չունի այսօրվա քաղաքականությունը ՎԿԱ արևմուտքի վարած։ Պետք է ուրեմն դեմն առնել։ Այդ դրա համար էլ այդ նշարը շատ երկար կշռուեց։ Թուրքիայի հետ ինչպես մարվել, որը պոկել, որը, որը թողել, եւ ամենադժվար, դժվարագույն հարցը հայկական հարցն էր որը մտép հայերը ոսմանյան կայսրության կարելի ասել ներկայիս ตุրքիայի միջուկն էին կազմարémցան հայաստանը միջուկներ եւ ինչպես ասանել դերչել, չորացել այդ յաթաղանի վրայի ինչպես ասում են արյունը հայկական արյունը մամուլը գրում էր ճճում էր հայերի նկատմամբ այդ հրաշալի գազանությունների մասին турկական բայց նաեւ պետք էր турկերի հետ ինչպես ասում են մեղվարվել ինչպես այս այն որ շատ երկրաձգեց սեվրի պայմանագիրը Անմիջապես ասեմ, որ Միացյալ Նահանգները երկրորդական ճյուտագի դերում էին։ Ճիշտ է, տնտեսական հզորությունը, պատերազմի վերջում նրանք միլիոնանոց բանակուն էին, որով ոկիանոսի վրայով netվել էր Եվրոպա եւ պայքարում էր Գերմանիայի դեմ։ Բայց այդ ամենով հանդերձ առաջի ճյուտագի դերում Անգլիան եւ Ֆրանսիան էին։ Ուդրո Վիլսոնը հասկան մեր այդ ամենը, հասկան մեր Անտանտի կողմից եվրոպական տերությունների կողմից տարվող խաղը, բայց նրա մեջ torch ցիցաղելի չถව երևի մարդը մարդկայինը ավելի շատ է այն ամենայնիվ սուբյեկտիվ գործոնի դերը պետք չէ պատմությունից դուրս դնել սա շատ կարևոր է ըհեր կան որ նույնիսկ վճռորոշ է լինում սուբյեկտի դերը մարդկային դերը բայց նաև նա ստրատեգ լինելով շատ լավ է հասկանում որ հայկական հարցի միջոցով այդ նյույգին հետած նա կարող է մտնել մերձավոր արևելքամ աշխարհային քաղաքականություն եւ այլն այդ դա պետք է նայում նկատի ունենալ որ նա լավ է դրամադրված կարելի ասել շատ լավ հայ ժողովրդի հանդեպ 1918 թվականից 1918-ի հոկտեմբերի 30-ին կամ 6-ին սկսվեցին բանակցությունները Պարտվաս Թուրքիայի հետ։ Այդ բանակցություններում բնականաբար ասվեց արդեն առաջին տերում Անգլիան-Ֆրանսիան են, երկրորդ տերում Միացյալ Նահանգները։ Անմիջապես նկատվեց երկակի խաղը։ Ոչ մի կերպ մանդատ չճարվեց։ Ինչ բաներ մանդատը։ Առաջի համաշխարհայինից հետո մանդատային համակարգ առաջ եկավ մանդատ տրվում էր այն պետություններին, հզոր պետություններին անտանտի, որտիսին նրանք իրականացնեն իրենց վերաբերմունքը, այսպես հոգատար վերաբերմունքը իրենց խնամատար, խնամակալ պետություններին, որոնք պետք է այդ երկրների վերականգնմանը տնտեսական, աշխատուհային, տրանսպորտային միջոցների, տրանսպորտային կապի զարգացման եւ առաջի դեպքում քաղաքական։ Ինչերբ ասած դրանք շարքային գաղութներ չէին։ Գաղութի վրա ժամանակ չեր դրված մանդատների վրա ժամանակեր դրված, որ այսքան տարի հետո, 15 հիմնական, 20 տարի հետո մանդատայի, մանդատային ենթամանդատային հայտարածքը ստանում է անկախություն։ Հիմա մանդատները ստացան Պաղեստինը, անգլիացիները վերցրին Սիրիան, ֆրանսիան վերցրեց։ Իրաքը որոշ ժամանակ շատ կարճ անգլիացիներն էին, հետո էստեղ թագավորություն հర్చակվեց անգլական վերահսկողության ներքո։ Հորդանանը դարձալով անգլական հսկողության ներքո եւ Կիլիկիա ֆրանսիական վերահսկողության հայաստանին մանդատ չճարվեց։ Այդքան խոսել, գොරացել 1915-ի մայիսին հայտարարություններ արվել, բայց մռացան, չեն մռացել իհարկե, հրաշալիքի դ էին մեծ հավասար, բայց կարկնում եմ նրանց պետք էր հзոր Թուրքիա հասոր Թուրքիա անկախ նրանից՝ տակլինել նախին Օսմանյան կայսրությունը, թե ապագա քեմալական Թուրքիան։ Այստեղ որոշեց, որ երևի կարելի է ճեղք բացել եւ մտնել համաշխարհային մեծ քաղաքականության մեջ՝, մեջ Ուդրո Վիլսոնը։ 1919 թվականին Երբանեկցությունները էին գնում արդեն բոլորի հայացք ու ուղղում էր Միացյալ Նահանգների կոմը որ Միացյալ Նահանգները կարող են տնտեսական, ֆինանսական, ռազմական եւ վերջո քաղաքական առումներով սատար կանգնել արևմտահայությանը ոտքի կանգնել ցնել եւ մի նորմալ անկախ երկիր դարձնել ավերակների վերածված արևմտյան Հայաստանը բայց այդպես չեղավ ցավոքսրտի այդպես չեղավ ինչու հիմա մենք կտեսնենք Սան-Ռեմոյի մૈն ընդհանուր բանակցությունները Թուրքիայի եւ Անտանտի միջեւ Սան-Ռեմոյում 1920 թվականի մայիսին առաջարկվեց արեմցյան Հայաստանի հայ-թուրքական սահմանը հայթուրքական սահման ասելով մենք հաշվում ենք Օսմանյան կայսրությունը եւ այդ պատիվը վերապահված Վուդրո Վիլսոնին որպես մեր սատար կանգնած, որովհետև դրանից առաջ Միացյալ Նահանգները 20 թվականի մասին եմ խոսում, արդեն 19 թվականին բավական մեծ տնտեսական օգնություն, տնտեսական ասելով, ծորեն տասնյակ հազարավոր տոննաներով արդեն ծոլեներ մտնում։ Հայաստան ֆրկելու համար այդ բեկորներին հատկապես արեմտա հայցյան։ Չնայած դժվար էր մտնում, ասել ասենք, վրացիներն էին արկելակում մուտքը։ Եվ կողոպտում վագոնները։ Եվ կողոպտում, կողոպտելուց batim նրանք անամոթաբար նաև սામանի վրային կանգնեստուն, փոթիում են կանգնեստուն, թիփլիցում են կանգնեստուն, չնչին առիթ կամ անառիթ կանգնեստուն փողին ուզում, էշելոնի կեսնային ուզում, ցորենի մի խոսքը ոքը կարևոր չէ, ճնացի շոթակության արժանի է, արդեն միացան նրանք մեծօկնություններին ցույց տվել։ Հիմա սામանագից ինչպես պետք է լիներ։ Ներեցեք, ես ես ուզում եմ ընդհատել, պարոն Թադեոսյան, սામանագցին մենք կանդրադառնանք։ Ես մի անգամ անդրադառնանք Բոլսոնի 14 կետերին։ Դուք ասացիք, որ այն ռազմավարական շատ մեծ նշանակություն ունի։ Համաշխարհային մակարդակով։ Այո։ Այդ դեպքում ինչու հանրապետականները դեմ էին այդ 14 կետերին, որքանով իրատեսական չէին համարում նրանք այդ ծրագիրը։ Արտաքին քաղաքական այդ խոշոր խնդրը, որ համաշխարհային խնդրում էր հայկական հարցը։ Էստեղ հաճում էր Արեմուտքի Ռուսաստանի Միացյալ Նահանգների, իհարկե, ասում Թուրքիայի շահերը, ով ինչպես էր դա իմ այդ խնդրին։ Ես ասացի, մայիսին ուրեմն արդեն դրված Միացյալ Նահանգների նախագահի վրա, իսկ դրանից հետո քնարկվեց մանդատի հարցը։ Մանդատի հարցնել առաջարկվեց Միացյալ Նահանգներին, մանդատի հարցի վերաբերյալ Միացյալ Նահանգների վերաբերմունքը դուրս է գորվել 1920 թվականի հունիսի 1-ին, այդ օրը տեղի ունեցավ Սենատի Քավյարկությունը Սենատում քննարկվեց, քվյարկվեց եւ մերժվեց այդ մանդատին դեմային առաջին հերթին հանրապետականները, բայց որքան էլ որ տարօրինակ է դեմոկրատներից զգալի մաս Էին, ռում, են, են, հայ բետականները այսպես բացահայտ ծevo էին մերժում։ Մենք կկாரեկցում ենք, ողպում ենք այ ժողորդի կորուսները՝ միուս Թուրքիան վայրի Գազանը։ Մի խոսքով այն ամենը Նույն այսօրվա խաղերը։ Այո, այն ամենը, ինչ պետք է զոհին կாரեկցելու եւ քիշաչին մարտհասպանին, ինչպես ասում են, անվանարկելու, սեւացնելու համար։ Ամենի չտեղնել, բռնել չեն խնայվում այդ այդ ամենից հետո հանրապետականների առաջային քաշում հետեւյալը ամերիկյան որևէ զինորç պետք է մտնի մեր ծาวուր արևելք, մենք չպետք է, մտանգի ըն ընթարկենք ամերիկյան զինվորի, ամերիկյան զորքերի ուրեմն անվտանգությունը, քանի որ Գերմանիան པարզ է, ամենից Բուլղարիան པարզ է, միուստեղերուն པարզ է, բայց არიումիտես Հայաստանն པարզ չէ։ Սա բացարձակ դեմագոգիա է, ինչու վիտխարի ամերիկյան պետությունն է, վիտխարի ամերիկյան բանակը միլիոնանոց ան գնաց էր եվրոպայում եւ եվ այստեղ ասում էին ամերիկյան զինվորի պարտված թուրքական բանակը ոչ միայն պարտությունից հետո զորացրում տեղ ունեցավ այլ նաեւ դասալոկություններ ვითխարի չափեր ընդունել պատերազմը վերջնալ մարդիկ հոգնել էին նաեւ թուրք ժողովուրդը հսկայական կորուստներ էր տվել եւ կարելի ասել բանակի ճնջին մասները մնացել եւ ամերիկացիները այ այդ պիսի ող բարձացրեցին հանրապետականները եւ նրանց որոշ առումով ցայնագծող դեմոկրատները հետեւյալ թվերը երկու թվեր նրանք դրեցին շրջանառության մեջ որ այդ երկրի անվտանգությունը արեմցան հայաստանի ապավ ելու համար մանդատը վերցնելու համար մենք պետք է այնտեղ 59000-անոց զորք 60 ասենք որբիսի ռադիո լսողը չզանգաբերնի իր քիշողությունը 60000-իցպես ասենք եւ 750 միլիոնից ավել դոլար opatkerasnumek առաջին տարիների Օրը լիքո բար էր համարյա մոտենալ մեկ միլիարդին թե որտեղից էի վերցրել այդ թվերը միայն իրենցեր հայտնել սա բացարձակապես դեմագոգիա է ինչու որովհետեւ ես հիմա կասեմ այդ թվեր գեներալ հարբորդ 19 թվականին իր миսիայով անցավ Թուրքիայի դի ծայրից մյուսը ամեն ինչ այստեղ ազգագրական հարցերից ոչ թե տնտեսություն Ելքը անդերքի ուսումնասիրում, քաղաքականություն, սահմաններ, ռազմական եւ այլն եւ այլն։ Հարբորտին ներկայացրած ձեկուցագրու կոնգրեսին եւ սենատին։ Երկու այս համապատասխան այնտեղ հսկայական քանակությամբ թվեր կան, վերեմ՝ նա ասում էր, որ 10000 զինվոր է պետք արբորտը ինքը որ անցել էր ամեն ինչ տեսել էր իր աչքերով ընդհանրապես 10000 զինվոր։ Իսկ հանրապետականները սենատում շրջանառության մեջ դրված 59000-ը 6000 ավելի շատ։ Թե որտեղից կերկնում եմ դա իրենց էր հայտնի։ Եվ ֆինանսական միջոցներն էլ առաջին տարիներին տարեկան 14 միլիոն առաջին տարիներին ընդ որում նրանք ճշտում են, որ հետագայում ոթքի կանգնած այդ ազգը ժողովուրդը պետք է հոգա իր փնոսական ծախսերն են, ռազմական պաշտպանություններ՝ մiusնել, խնդրեմ 14 միլիոն, harbor-ի զեկուցացնում, իսկ սենատում շորժան արում էր 750 միլիոնը, 760 եւ ընդեղ 60 հազար, այստեղ 10 հազար։ Միալթիվել բերեմ Կենեռը Կապրիել Ղորղանյանը ռազմական մեծ նակություններ, ամբողջ պատերազմի ընթացքում, նա թիվ լիսում Կովկասյան ռազմաճակատի օպերատիվ բաժնի պետներ։ Ռադիոլոսողներին ասեն, որ օպերատիվ բաժինը, եթե շտաբը բանակի սիրտն է, ապա այդ շտաբի սիրտն էլ օպերատիվ բաժինն է, այսինքն օպերատիվ բաժինը տեղյակ է ամեն ինչից հաց ու ջրից զimbորի ծախված համպուշներից ընդհանրապես ինչ ուժեր եւ այլն որտեղ ինչ է պետք։ Գաբրիել Ղորղանյանը որպես մասնագետ Փարիզում էր Փարիզի հաշտության կոնֆերանսիներ մասնակցում նա բերում է այլ թիվ 30000, ընդամենը 30000 զimbոր էր պահանջվում։ Բայց նույնիսկ 59-ն չի, հետագայ մի թիվը աչե-աչե հասավ 100000-ի։ Ես 100 հազարը որտեղ, Харբորդի 10 հազարը որտեղ, 100 հազարը որտեղ, Գապրել Ղորգանյանի 30 հազարը։ Բայց թվաբանական պրոգրեսսը ո՞վ է մեջտեղ բերել։ Չուսողները, նրանց եթե պետք է առիտ անմիջապես կհնարեն։ Հիմա էլ համաշխարհային քաղաքականության մեջ այնպիսի անհետետությունների ենք հանդիպում։ Սիրիական ռոբլեմում, Ուկրաինական ռոբլեմում, Կորեական ռոբլեմի։ Ես կողմերի անունները չեմ տալիս, չեմ ուզում որpիսի ակա եւ համա լինի, որ ես համամիտ եմ չգիտեմ Թրամփին, դեմ եմ Չէ, onհեթեթ, ինչպես ասում են, մատից վերցրած տպյալներ են դրանք, իսկ դեմոկրատներն էլ հետեւյալ կողմնորոշումն ունեին։ Նրանք ասում են, լա, մանդատը չվերցնենք, բայց նա իր ձերքի տակ ፕրեզիդենտ Բուդրոভিলսոնը ունի այնպիսի գործիքակազմ, այն պիսի մեխանիզմներ, այսինքն առանց որևէ համաձայնագրի, առանց որևէ աղմու քաղաղակի, դու կարող ես քո ցերքի տակ եղած այդ բոլոր պոտենցիալ հնարավորությունները օգտագործել, ճիշտ է, այ այստեղ լյովին ճիշտ է։ Միացնիքներեցեք Վիլսոնը չօգտագործեց այդ գործիքակազմը։ Ինչ ներ նրան խանգարում։ Տնտեսականը օգտագործեց որոշառումով չնայած ոչ լիարժեք։ Անտեղ եթե մենք դնում ենք ամերիկյան օկնությունը Հայաստանի եւ համաշխարհային պատերազմի մեջ Ամերիկայի միացյալ նահանգների ծախսերը, Անգլիա-Ֆրանսիա, չեմ ասում, Ռուսաստան չեմ ասում։ Անտեղ ծիծաղելի է գիտեք, 0.0%-ից քիչ է, 0.ինչ-ինչ-ինչ ուրեմն գումարներ, չնչին չոփերсан չնչին գումարներ էին այսա դարձալ այսինքն միայն այդ երկրին պետք էր սովամահությունից փրկել չէ ոնց թե Արդեն տեխնիկան, այնպես էսի տեխնիկա կար, ավտոтранսպորտ կար, ավիացիա կար, մյուս կար։ Այդ բոլորից կարելի էր հաշված ամիսների ինտացկում, որովհետեւ ծովը անտանտի ծերքում էր, բերել փոթը ընդդերից բրածական տարածków մցնել Հայաստան։ Չ, Չէ, միայն ծորեն, ծորեն, ծորեն որոշակի չնչի ֆինանսական օգնություն է ցուցտրուված, հագուստ ինչ որ բան էլ ցուցտրուված, տնտեսականին այնուհետև եկավ փոխարնելու Անգլիայի շատ փոքր ռազմական աջակցությունը եւ սրանով ավարտվեց mainchu nach mtav khaghi mej esteg 2 gortson ka nakh angliayi yev frantsiayi chhasem charakam sarra veraberumun gnan michapes nokatets vor sran k shat khet en nayum yev chein uzena vorpisi miatsial nahangner aracharkumein bass nayev dra het aimpisi baner eyin anun Ուդրովիլսոնը ախիստս զգուշացավ, Ուդրովիլսոնը ստրատեգ էր, ասացին այդ մասին, նա նայում նա էր եսպես։ Այդ օկնությունը պետք է գա ծովով, Բաթում կամ Փոթի։ Մինչև Բաթում պետք է նեղուսներով անցնի Կոստանդնուպոլիս, երբ նա դրեց նաև Պոլսի ամերիկյան մանդատի հartzը, դեք Անգլիայի ու Ֆրանսիայի կողմից ինչ-որ տիմադրության տահանդիպեց։ Ոնցտ է, այսինքն ես ի՞նչ եմ ասում։ Հայսեւ Ռուսաստանում մի հեղափոխություն ելավ այդ ՀՅՍՍՀ արջին քշեցին իր ворջը։ Հիմա այլ էս մարդը ուզում է նոր դոդկեստերել Եվրոպա եւ Կոստանդնուպոլիսն էս ուզում համաշխարհային քաղաքականության պորտը, ինչպես ասում են պորտալները անցնում է այդտեղով։ Չէ, իսկ այդ ոչը նրա մոտ կասկածներ առաջացել է, առաջաց հեեց, որ մի օր կփակվի եւ ամերիկյան բանակ, ասեմ, ադմինիստրացիա կմնա հակարդի մեջ։ Սա մեկ երկրորդ այդ ընթացքում 19-20 կարմիր բանակը իրեն դրսևորեց ամբողջ հասակում 1 արդեն մեջը շտկեց ճարտեց կոչակին՝ մյուսին տենիկինին եւ նրանք արդեն մտնում էին սահմանների, Կովկասի սահմաններին էին մտնում հյուսային Կովկասին։ Այստեղ արդեն երկրորդ մեծ պատերազմի ուրվականներ այսպես շրջում Ուդրով Իլսոնը ճուզեցավ մտնել այդ գլխացավանի մեջ, շատ դրա հասկանալով, որ Փոքրիկ Հայաստանի, փոքրիկ Վրաստանի, Ադրբեջանի դրանք ինչպես ասում են, փոքրիկ զինվորներ են, կներեք արտահայտությանս, պեշկաներ են համաշխարհային քաղաքականության մեջ, եւ դրա համար ճարժի գլխացավանդի մեջ մտնել ռուսական արքի տեմ։ Կընկերնում եմ այդ արժի կարևոր չի կարմիր աստղերով երկալի, թե ռուսական երրագույներով։ Սա էլ, որովհետեւ հիմնական ցանրությունը այն ամենայնու անգամ անգլիան, ֆրանսիան էին գրել նրանք օգնեցին միացյալ նահանգները ողջապես շահելու այդ պատելիազմը իսկ մեծ պատելիազմը միացյալ նահանգները պատրաստ չէին այս撒ել իր դերը խաղաց որովհետեւ նրանք այնու ամենայնի մանդատը չվերցնեն լավ մանդատը չվերցրեցին կրկնում եմ նա կարող էր լավ ել ավելի ակտիվ մեծ քաղաքականություն չգիտեմ առանց մանդատի առանց փողօգնության պայմանագրի առանց ապագորգոր հայտարարությունների բայց դա չեղավ ցավոք սրտի չեղավ որովհետև այն ամենայնիվ երևի ինչորտեղ Ուդրո Վիլսոնին ոչ ավերջ կնալու խիզախությունը ապակասեց։ Սա իլքա կա, քաղաքական կանքը։ կա. Նա արդեն արել էր բաներ, որ լյուսներից Լոյ Ջորջից կամ Կլեմոնսոից շատ առել առել էր արել առաջեր գնացել։ Սա 1-ը երկրորդ ուժեր ընդդիմություն կար երկրում ոչ միայն հարաբեթականներ այլ նաև սեփական կուսակցության կողմից հետագայեմ շատերը պատմագրության մեջ ամերիկյան պատմագիտության մեջ այսպես մի ծտվելյոտ ոչ առողջ շերտ առաջ եկավ ներկապնակուն ծև գույն որ հայկական հարցը բուդրո վիլսոնը օգտագործեց այդ օкնությունը երկրի ներսում պառցածնելու իր հերգինակությունը ներքաղաքական նպատակներով Համայն այն դեպքը ես տեմ եմ դրան, որովհետև միացյալ նահանգներում հայ որոշներ կայացուցիչներ խիստ քննադատեցին Ուդրո Վիլսոնին ոչ միայն չվերցնելու համար, բայց դա ամերիկյան պետությունն է, երևի ամենահաշվված քաղաքական պետական ապարատը ունեցող երկիրը աշխարհում։ Չգիտեմ, առաջիններից մեկն է։ Հիմա ու տեսնու եք ինչ է կատարում։ Սենատը իր ուզածն է անում, կոնգրեսը ներկայացուցիչների պալատը Թրամփը բոլորովին այլ բան է ասում պრეզիդենտինեն նրա վարչակազմին են դեմ արել պատին։ Մի խոսքով դա ամերիկաներ, այնպես որ միայն իր կողքի չէ։ Սա ռեմոյում, ինչպես ասվեց, սામանների սա սամանացման հարցը, սա շատ կարևոր բան է։ Սામանները գցելու, որովհետև լավ արևմտյան Հայաստան, հայտարմտյան Հայաստանի սામանը ինչո՞վ է անցնելու։ Վեց նահանգներ մենք ունենք, Օգոստոսի 15-ին կնկեց Սևրիի հաշտության պայմանագիրը, ոչինչ չասող, ոչինչ չնշանակող իսկստից մերելացին պայմանագիր, որով եթե այդ պայմանագրով ինչպես եւ Թուրքը Հայաստանի մասին դեկրետով բոլշևիկները այնտեղ խաբեցին, Սևրում անտանտում էս խաբեց, թղթով տալիս էին, ասում էին ուրախացեք, վերցրեք, տեսեք, դովելենք ինչ է գուսում։ Ահագին մեզ տարածք 90.000 քառակուսի կիլոմետր, բացի արևելյան Հայաստանը զոտոս մանյան քայսելությունից այդքան տարած կանցնի մեր Հայաստանի հանրապետությանը լինի չէ գուզ, բայց դա ինչպես կնալի, ինչպես վերցնել։ Ճիշտ է Թուրքիան པարտված էր, բայց པարտված էր Անգլիան, Ֆրանսիան եւ ոչ թե ողնաշարը փշրված հայ ժողովրդին։ Այդ սահմանների հարցը շատ ցգձկվեց, մայիսին հանձնարարվեց այդ սահմանագծումը, ավարտվեց նոյեմբերի 22-ին։ Վիլսոնի իրավարար վճռով։ Վիլսոնի իրավարար վճռով, այո, կես տարի։ Այստեղ դարձալ ես տեսնում եմ ամերիկյան վարչակազմի ինչ որ ճապոմ նաև Բուդրո Վիլսոնի մեղավորություն։ Ինչու՞ մայիսին դերմենք կանք, ոչ թե սեպտեմբերի վերջ դերմենք կանք, հետո Քեմալական Թուրքիան հարցակման անցավ եւ հետո սկսվեց օրեցոր շապաթար շապաթ հայկական հանրապետության, ինչպես ասում են Սուզբելը։ Արդեն այդ պետությունը 4 կգմից արվածներ էր ստանում, եթե սուզում էր։ Նոյեմբերի 22-ը կարծես ծաղրեր նոր եմիլդին երկու զինադաթարներ կնկվեցին մեկը մյուսից ահա որ Սարսափելի նոեմբերի 22-ին երբ ամեն ինչ ավարտված էր վերջին կառավարությունը պետք է ձևավորվեր ձևավորվեց Սիմոն Վրացյանի գլխավորությամբ ամեն ինչ վերջացած էր ճիշտ է այդ Իշպେսսասումեն վարագույրը իջավ դեկտեմբերի 2-ին Երևանի համազայնագրով մենք հանզեցինք իշխանությունը կարմիրներին, բոլշևիկներին, բայց արդեն նոեմբերի վերջին პარսեր, որ Հայաստանի Հանրապետությանը մնացել է ապրելու շնչելու հաշված օրեր։ Եվ նոեմբերի 22-ին նա ի լավարարը վճիրը հրճակեց ամբողջ աշխարհում 1, դրանով 4 նահանգների մի, մի մասը նայած որից ի՞նչ կան։ Նախ անցնում է Տրապիզոնի նահանգի, տրապիզոնը արևմտյան Հայաստան չէ, բայց որբիսի Հայաստանում ունենար նավահանգիստ, տրապիզոնի նահանգի քեսը, քեսից ավելին, արևելյան քեսը ծրվում էր Հայաստանի սամեկ, այնուհետև կարնո վիլայեթի, կարդոնահանգի, էրզրուգի նահանգի մեծ մասը միայն երզնքան արևմտյան ծայրամասը չեր մտնում, մնացածը մեզեր ծրվում, բաղեշի վիլայեթի քեսը, վանի վիլայեթի քեսը կարելի ասել այսպես արևմտյան հայաստանի երեք նահանգների մի մասը, Կալին բաղեշ եւ Վան, մյուս վիլայետների մասին խոսք չկա, ընդհանրապես Դարբեկիրի չերներ արված, Խարբերտը չերներ արված, Սմասա չերներ արված, Սեբաստիան ասեմ որ խարբերտի մասին մեծ մեջեր են ելել հենց խարբերտի դաշտը ոսկերենիք դաշտը այստեղ հոցայություն կա բայց այնտեղի ինչ-ինչ ինչ այսպես ասած մահմեդական բնակչությունėl կար մահմեդական سەرพաբայրեր շինցուկերց հնարովի նման բաներով խարբերտը մնաց այդ ճամանագծումից դուրս նոեմբերի 22-ին ուրեմն այդ ճամանագիծը կնքվեց եւ հետագայում իհարկե սեվրի պայմանագիրը չբավերածվեց այն միան ստորագրվել այսինքն պարլամենտների այոն չկա այստեղ բայց մեզ վերաբերող հարցում արեմցյան հայաստանի որովհետև ցավը ոչ միայն մեզ ամբողջ ոսմանյան կայսրությունն է սաուդյան արաբիան մի խոսքով նրա ամբողջ տարածքների ներ վերաբերում եւ մեզ վերաբերող հատվածում նոեմբերի 22-ին ճամանագծումը տեղի ունեցավ եւ այն ամրագրված է ուդրո ვილսոնի եւ պետական քարտուղարի ստորագրություններով ամերիկյան պետական քաղաքական ապարատում նրանց այսպիսի մի ներբություն կա այն ինչ ստորագրվել է প্রেসিডেন্টի կողմից օրենքը եւ պետք էի կատարածվի իքատարացման ենթակա է այստեղ հակասության մեջ են մտնում ամբողջ պայմանագիրը որը վավերացված չէ եւ իրավական ուժ չունի եւ իրավալար վճիրը որովհետեւ այն ունի պრეզիդենտի ստորագրություն որը պետք է կատարվի պრეզիդենտը եթե ստորագրել է պետք է արվի նայած սոցիալական է բուրժոկնության է քրթության է թե արեմցյան հայաստանի սոցիալներին է վերաբերում իդեպ դրանք նաեւ անժամանցելի են դրանք այո անժամանցել են ինչու որովհետեւ կարեւոր չէ որ ՝ Բուդրո Վիլսոնը ըստորագրել է եւ մահացել դրանից անցել է 100 տարի։ Դա կարեւոր չէ։ Եթե ըստորագրել է, որովհետեւ այստեղ պետականության շատothor զգացում կա, ոչ մի այս զգացում არ ունե եւ հենց զուտ պետականությունը 100 տարի էl անցել է, լանցել, պետք է դա կկատարվի։ Կարեւոր չի Օբաման է, Թրամփն է, թե չգիտեմ, Հիլարի Քլինտոնն է ፕրեզիդենտ։ Դա պետական քաղաքականություն է։ Այո այդ երկրի ուժեղ կողմերից մեկն էլ դա է դա նման չէ մյուս պետություններին որ ասենք Պողոսն է ռեկավալ Պողոսից հետո դեմորանան այսպես Պողոսներ էլի մի番 ստորագրել է Պետրոսը չի կատարելու ոչ բացարձակապես անձերից պետք է վերանալ դա միացյալ նահանգներն են կրկնում եմ շատ ուժեղ պետական ստրուկտուրաներով խիստ հավասարակշռված ես կուզենայի դրանից հետո անրադառնալ երկրորդ համաշխարայինին 23 թվականին ինչպես գիտեք լոզանի պայմանագրով փակվեց հայկական հարցը ժամանակավոր էսպես սփյուրքում եւ այլն ասում են վերջնականապես թողվեց վերջնական չի թողուվի վերջնական ոչ մի բան չկա այս աշխարհում առավել եւս քաղաքականության մեջ 23 թվականին ճիշտ է շատ երկար ժամանակով փակվեց հայկական հարցը բայց այն դեռ վերաբացվելու է ինչու որովհետեւ կա արևելյան Հայաստան Հայություն Հայաստանի Հանրապետություն, երրորդ հանրապետություն Կասպյուրք եւ բոլորը եւ մեր բարիացակամները եւ չարակամները պետք է դա հիշեն։ Իսկ քանի մենք կանք մեր հայացքը սողածը լինելու դեպի արևմտյան Հայաստան եւ աշխատելու ենք բոլոր հնարավոր ու անհնար միջոցներով ցերբերելու։ Հայական հացի վերաբացման մասին Երևի էլի արժե խոսել երկրորդ համաշխարայինից հետո։ Դրանք անդրադառնանք մինչ այց դարձալու ենք վերադառնանք Վիլսոնյան ժամանակներ։ Տեսեք, հրապարակում էին Վիլսոնի 14 կետերը։ Այնուհետև մեզտեղ եկավ Հայաստանի ամերիկյան մանդատը, Սևրի պայմանագիրը։ Այո։ Իրավարար բჭիրը, որը Փաստորեն Սևրի պայմանագրի օրգանական շարունակությունն էր։ Եվ ինչոր ճ압ով հակասում էր նրան։ Ինչոր ճ압ով։ Այստեղ մենք ցործ ունենք բարոյական եւ իրավական գնահատականների հետ։ Ունենք, իհարկե, ունենք։ Խնդրեմ, պարոն Տադևոսյան քանի որ մենք նորից մի փոքր իդ գնացենք, ավելի խորացնենք, ես քաղաքական մի շատ կարևոր շեշտադրման մասին խոսեմ։ Այն որ հունիսի 1-ին Սենատը իրեն անмар парկով պսակեց, թող ասեն քաղաքական, չգիտեմ, Դալտոնիկ է, քաղաքական, այսպես օթերում սավառնող մարդ է, չէ, պետք է ասվի այնու ամենայնի այն գույները, անունները, անվանումները պետք է ասվեն, շեշտադրումները ասվեն դուրը անց мартը չի կարող էսպես տարբերակումներ անել այդ օրը ամերիկյան սենատը իրեն ես չգիտեմ քանի անգամ է փարկովը սակել բայց մի անգամ եւս փարկովը սակեց մերժելով հայկական մանդատը բայց եթե մի այն դրանով ավարտվեր հունիսի 1-ը կանաչ լույս բացեց քեմալական հորդաների առաջ ինչպես թուրքերը նայում էին անգլիան չվերցրեց ռուսիան չվերցրեց Այս խոշոր քիշաթիճները Ռուսաստանի շարքից Թուրքսեկաց վիճակում է։ Այհամա հետևում են Միացյալ Նահանգների վարկին։ Թե նա ինչ՝ վարկ կդերսեвори եւ Թուրքիան ամբողջ սկսած Ստամբուլից, որտեղ ուրեմն սուլտանական կառավարություններ վերջացած Անկարայը, որտեղ Քեմալ Աթաթուրքի նոր 2000 բարչակազմներ ծեավորում, Քեմալական Թուրքիան թնդում էր։ Նրանց սերտերը թնդում էին ուրախությույց։ Ինչու՞, եթե մերժեց ուրեմն խաղին չէ խառնու այս այդ ալկերբ ասած դրանից հետո ตุρκիան հաստացավ որ ոչ թե արևմտյան հայաստանը չեն տա իրենք չէ արևելյան հայաստանի հաշիվներն են կարող են մաքրել եւ ոչ մեկը մատոմատին չի խփի շատ լավ այդ ազդանշանը հաստացված անկարայում եւ օգոստոսի 10-ից մինչև սեպտեմբերի 22-23 40 նոր կարելի ասել 40 օր հետո սկսվեց կենալական արշավանքը եւ սան ռեմոից կես տարի հետո մայիսին էր այնտեղ հանձնարարվել ուդրո վիլսոնին կցելու այդ առանը այսինքն վերջնականապես պարզվեց իրադրությունը թուրքերը ճիշտ հաշվարկ արեցին, որ հարցակման բաղն է եւ հարցակման անցնում։ Այս մասին արդեն խոսվել է, որ Անտանտը մատը մատին չխփեց։ Իմիջայլոց այստեղ եւս ամերիկացիները առնելիք ունեին, նավատոր ունեին։ Ես ասել եմ, որ Անտանտը կարող էր Տրապիզոնում տեսանցանել։ Լավ, Անգլիան, Ֆրանսիան այդպես բարվեցին։ Կիլիկիան ֆրանսիական բանակը հարցակման չանցավ, եթե հարցակվեին։ Ղարաբեկիրյան ստիպած կներ իր ձողերը յետքաշեմ եւ ներդել դեպի հարա ֆրանսիացիների առաջ դառնելու համար։ Սրանցից ոչ մեկը չանվեց, բայց միացան նահանգները կոնե կարող էին սա անել։ Հիմա կասեք ինչպես Անգլիայի, Ֆրանսիայի հենց այդպես։ Եթե նրանք խոսում են դեմոկրատիայից, փոքրիկ ազգերի պաշտպանությունից, տոլերանտությունից, հայ ազգի նկատմամբ բազմ բազմաթիվ նվիրվածության եւ այլն երկմann խոսկերեն ասում, սա էլ կարող էին անել եւ ռազմական պոտենցիալը նրանց թույլեր տալիս ճարվեց ոչ մի բան բացարձակապես հիմա իրավական առումով միացյալ նահանգների նախագների պრეզիդենտի սեղանից վերացական եմ ասում շատ ջերեր են հոսել իրար հետևից որքան պրեզիդենտներ են փոխվել ինչեորը ծրված է այդ նոյեմբերի 22-ի փաստաթուղթը իրավարարը բջիրը կարևոր չէ այդ պահին ռուզเวลտն են նստած, 프րանկլին ռուզเวลտը, չգիտեմ ով է նստած, սուվերնեն նստած եւ այլն որեւե մեկը, չէ, դա կարեւոր չէ, դա մնում է ፕրեզիդենտի ստորագրությամբ հաստատուղթ, որը մինչեւ օրս չի իրականացվել, ալկերբ ասած իրավական առումով նրանք լիովին կարող են այդ բանը անել, առավել եւս տասնապատիկ բարոյական առումով, ինչու ամբողջ աշխարհը գիտես, սա գախնիկ չէ Թուրքիայի կեց այդ ճղաձկումները Ոռնոցը իր ամբողջ պետական ապարատով, ፕրեզիդենտական պալատից մինչև գիտությունների ակադեմիա եւ ֆակմաբանների ինկերություն թուրքական։ Իհարկե նրանք մերժեն կասեն հակառակը նույնիսկ հայերն են գենոցիից ցարքել մեզ թուրքերից նկատում։ Չէ այդ ամենը ամբողջ աշխարհը գիտի։ Պարզապես պետք է այդ մասին բարձրաձայն, ինչպես ասում են միパーツը հստիճան պաշտոնյա դա ամենայն հավանականությամբ ፕրեզիդենտը կլինի Ամերիկայի որովհետեւ հայտարարություն ունի այսպես եւ այսպես Թուքերը իհարկե կարող են շղաձգվել նրանք Սեվա Սպիտակի տեղ կարող են անցկացնել եւ այլն բայց դա կապ չունի բայց բարույականն էլ չկա բացարձակապես Թուրքի հերթական անբարոյականությունը դրսևորվեց Փարիզի ճաղացքյան վեհաժողովում, երբ մեծ վեզիրը Դամադ Ֆերիտ Փաշան փորձեց Վիլսոնի 14 կետերը ցարացնել Թուրքիայի ամբողջականությունը պահպանելու նպատակով։ Ինչն չեմ ուզում անդրադառնանք, մենք դրա ժամանակը չունենք։ Պարոն Տադեոսյան, քիչ առաջ դուք ուզում էի խոսել երկրորդ համաժողովային պատերազմից հետո հայկական հարցի վերաբերմամբ մասին։ Խնդրեմ։ Այո առաջին աշխարհավ համաշխարհային պատերազմի սկսումից ոս պատերազմ ծնցումները ապրում վերաձևումներ են կատարվում տարածքային քաղաքական հազարումի վերաձևումներ առաջին համաշխարհայինից ավելի մեծ ծնցում երկրորդ համաշխարհային պատերազմներ գիտեք ավարտվեց ֆաշիստական բլոկի պարտությամբ վերջինը պարտվեց ու միլիտարիստական ճակովնյան եւ այստեղ դարձալ սկսեցին աշխարհի վերաձևումը Ճապոնիայից ողնենք Մի կողմ Եվրոպայում երկածագռազմը ավարտեց եւ Պոցդամի կոնֆերանսը տեղի ունեցավ, որտեղ հերթական անգամ մեծ երյակը հավաքվեց Ստալինը, Չերչիլը եւ Թրումենը։ Հետագայում Չերչիլին փոխարինեց Էդլին, այս հենց այդ պահին կոնֆերանսի օրերին են դեր ընդդրություններ այնտեղ ունենում Չերչիլի կուսակցությունը բաժտվեց այդլին փոխարինեց նրան: Դա կարևոր չէ: Ընթանուր քաղաքական գիծը կար մեծ Բրիտանիայի այստեղ բարձրացված հայկական հարցոմ կոգմից Յոսիփ Իսարիոնովիչ Ստալինի եւ Մոլոտովի կոգմից բնականաբար նաեւ հրաամայել որպիսի մոլոտովը այդ հարցը բարձացնի որ այսպես-այսպես հայ ժողովուրդ ու Նիկոլուսներ հայ ժողովրդը եղերնազար գեզողորդ է եկել է պահը որպիսի բավարարվեն այդ ոտնահարված իրավունքներով այդ խեղճ ազգի մեծ փորձությունների միջով անցած ազգի պահանջները բավարարվեն եւ նշվում է նաեւ մի այլ հանգամանք որ Թուրքիան ճշտոնապես դե յուրը չլինելով ֆաշիստական նացիստական Գերմանիայի դաշնակիցը երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում աջակցել են նրան շատ ճիշտ էր ամեն ինչով է աջակցել հատկապես տնտեսական առումով նաև նեղութները բացելով իր զորքերը կենտրոնանցնելով կովկասյան սահմանների վրա 26 դիվիզիա ե... այո 26 դիվիզիա 300 հազարանոց հեղեղ Ստալինกราդը, եթե ինքները եւ գերմանացիները մտնեին Կովկաս, հարաֆային Կովկաս, այդ եղերը մտնելու էր Հայաստան։ Առաջին հերթին։ Առաջի հերթին եւ առաջի հերթին Հայաստանն ա ոտքի տակ կգնար, այնինչ եղավ 1918-ին, ինչ եղավ 1920-21 թվականներին։ Բայց ամերիկացիների, անգլիացիների դիկորոշումը արդեն կտրուկ փոխվել էր։ Ի્યાર հետ կապվում է Պոտսդամը եւ Նյու Յորքում բացվեց նաև Մակը, միավորված աշկերտի կազմակերպություն, դա Ռուզเวลտի գաղափարներ հետագայում Միսոարիոս ստացավ իր մահանալուց հետո նույնիսկ 45-ի շատ ուշ եղե, եւ այստեղ եւս այս հայկական սփյուրքի մեր գործիչները ուզեցին նաև Հայաստանի կողմից, բայց հանդիպեցին գրանիտե պատի։ Ամերիկացիները པարս հայտարարեցին այնքան տարածքով, թե կուզի 1 դից, որքան կավելանա սովետական միության տարածքը, թե կուզ սովետական Հայաստանին անցնեն այդ հողերը, այդքանով սովետական միությունը մեր ճշնամին կujեղանա, այդքանով արևմուտքը կթուլանա, հետևաբար դուք ոչինչ չեք ստանա։ Բացօրձակ, ինչպես ասում են, էստեղ առանց ցեղավետանքների եւ այլն, մենք հայտարարում ենք, որ ինչ անդեղ գենոցիդ եւ այլն, սովետական միության կազմումը՝ վերջ դու բացարձակապես ի՞նչ է այնտեղ Թուրքիայի տնտեսական հսկայական օкնությունը կրոմեր մատակարարում Գերմանիային։ Էլ չեմ ասում՝ մյուս բոլոր բաների մասին, օкնությունների, տարատեսակ օкնություններ, այսպես փակվեց այդ հարցը, բացվելն ու փակվելը շատ կարճ տևեց։ Նման հեղկտի անբարոյական պետք է սա ասպի։ 12 արեմուտ կո փաκέց։ Սայն ասենք, ճնայած որ Ստալինը այդքան ջեր վերաբերմունք չուներ հայ ժողովրդի հանդեպ, անցնող խոգերի մի զգալի մասն էլ հատկապես Կարսի մարզից անցելու էր Վրաստանին։ Հենց այդ օրերին Պրաւդայի Միզբեսիայում միուս թերթում էլ վրաց ակադեմիկոսների պատմաբանների հոդված վերաթողվեց, որտեղ ճապու ձևայինանում արդյուն վերծվելիք տարածքներին եւ նրանք ապացուցում են, որ Կարսը վրացական խաղակ է։ French side-pes. Այսինքն գաղափարական հիմքեր ստեղծվում, երբ սովետական բանակը մտնի եւ ազատագրեն։ Միգուցե եւ คาร์սը չտային, բայց คาร์սի մարզի մի հասկայական masse անցնելու էր վրաստանին, սա ինչպես ասում են, անխոս։ Հայլին ինչ որ մի բան կհասնել, բայց այնու ամենայնիվ էլի կհասնել, Սուրմալուն ամենայն հավանականությամբ, բայց կարկնում եմ, եւ ճիրականացա ոչ թե այն որ Ֆրանսիա անգլիան Միացյալ Նահանգները քաղաքական առումով, չէ, միջուկային շանտաժի դիմեց Միացյալ Նահանգները པարսահասկացրին, թե եթե սովետական բանակը, իսկ մեր զորքերը արդեն կանգնած էին վրաց թուրքական եւ հայթուրքական սահմանների վրա, մտնեն նրանք բոլոր միջոցներով կամ դիմանան բոլոր միջոցներով մեջ առաջին տեղում միջուկային զենքներ, իսկ միջուկային զենքը արդեն սովետական ռեկավալյուտյունի գիդեր որ դա կատակбан չէ դրա հետ ինչպես ասում են կատակել եւ ինչ որ մի հայաստանի քիղճու կրակ հայաստանի համար մի դժվար հարաբեությ찬 ճարժը գلولցավացնել այսպես սա այլ երկրորդ համաշխարհային պատերազմի ավարտական փուլում ինչ որ որտեղ ճապոնիան դեռևս մարտ ընջում էր եվրոպան պատերազմի ավարտից հետո հայկական հարցի հանդեպ արեմոտքի վերաբերմունքը նաեւ սովետական ռեկավալության Ոբոժտատեվոսյան, ապա փոփենք մեր հարցումը մի վերջին հարցով։ Ինչու Վիլսոնի բարոյական ճափանիշները ցայսօր անկրկնելի են։ Խոսքը Ամերիկայի մասին է, բնականաբար։ Այո։ Գիտեք, ասում են քաղաքականությունը, ռաբարոյականությունն է եւ այլն։ Հա, ասում են, ես այլ ինչ որտեղ համամիտ եմ, չնայած։ Ես ասեի քաղաքականությունն わるորներն են անբարոյական։ Դու գերեւ մա... մի ճամբարի մեջ եք մտնում։ Դե եթե խաղացողները այսպես են ֆուտբոլ խաղացողները իրար պետք է ճարտեն եւ այլն մեկը կողքից ասի, բայց ինչու՞ չինչու, չի կարելի չճարտել։ Դե նայում եք, մի խաղ երկու խաղ մի տարի, 10 տարի, 100 տարի ճարտում են, ուրեմն օրենքը այդպես է պետք է ճարտել։ Ես համամիտ եմ, որ այնուամենայնիվ այո, դա չի ասի համբարոյականություն, այն ունի իր օրենքները, իր կանոնները, իսկ քաղաքականությունը շատ բարդ բան է, սարսափելի բան է։ Այստեղ ես հյուսեստայ մեն steiner մեծ ֆիզիկոսի գիտնականի ասած ասում է երբ ես քաղաքականությունը չի մտել, չի մտել քաղաքականության մեջ լրիվ համոզված էի որպես ակսիոմա որ աշխարի ամենաբարձ բանը միջուկային ֆիզիկան է դրանից իշպարտվում ծիծագում է եւ այլն ասում է երբ անմիջականորեն շփվեց իսկ նա գիտական արումով ռոզվելտի աչ ձեռքներ ասում են նոր հասկացա որ դրանից բարդ բան էլ կա ահա որ բարդ որի մեջ չarjը ընդհանրապես մտնել քաղաքականությունը ես այնքան չու համար ասեցի որովհետեւ քաղաքականությունը ված անբարոյական գարշավոտ ասեմ, չգիտեմ անբարոյական ասեմ, բայց կան նաև բարոյական կողմը, կա հասարակական կարծիք, հասարակական կարծիք, հասարակական կարծիքը ոչ մի ուժով ոչ մի կեղտոտ քաղաքականությամբ հնարավոր չէ վերածնել քան մարդիկ անհատներ, քան ժողովուրդներ, կա համաշխարհային քարտիկ։ Իսկur չէ որ հիմա ներկա է բարդ թնջուկում, տարբեր հազար մի սիրիական թնջուկներ, չգիտեմ, այնտեղ պարսկական թնջուկներ, կորեական թնջուկներ, ուկրաինական թնջուկներ, դրանից վեր ընդհանուր համաշխարհային քաղաքականության առանձին ցավոտ տեղեր կան։ Համաշխարհային քարտիկը շատ ու շատ կարևորվում է։ Ինչու՞՝ առավոտից իրիկուն ռուսական ռոպագանդան ամերիկյան ռոպագանդան իդեմը սեննի անգլիական ռոպագանդան ահա որ պայքար են մղում 24 ժամ նոնիշ կամ աշխարհային ապատերազմներում ցերեկը կկրկնվի, գիշերը հանգստանում են մարդիկ, իրար հարգում են, որ մարդ ենք եւ այլն, պետք է քնենք, ելնենք, հաց ուտենք, հետո առավոտ նորից կճապվենք։ 24 ժամ կնում է հեռուստаալիքներով, ռադիոյով եւ այլն, այսպես ասած այդ հիբրիդային ապատերազմը։ Շատ ու շատ դրանով կարևորվում է ի՞նչը՝ հասարակական կարծիքը։ Իսկ մեր ծերքում ամենաուժեղ հաղտաթուղտը հասարակական կարծիքն է, որովհետեւ մենք գիտենք, որ եղերնա զարկենք Ալբան որ թե ինչու է դեպս եղավ, սա չասենք։ Դա լավ բան չէ, բայց մենք եղերնա զարկենք, մենք պահանջատեր ենք, մենք ունենք ստանալիք։ Եվ այլ բան թե ոմանք պահանջելով կստանան, իսկ ցտիս ոչ թե պահանջելով, այլ պետք է գնալ եւ վերցնել։ Իս դրա համար շատ ուժ պետք է լինել։ Ես կարծում եմ, որ այդ կողմը հավերժական է։ Քանի մենք կանք պետք է լինենք արևելյան Հայաստանը կա Հայաստանի Հանրապետությունը աշխարհասփյռ հայությունը կա մենք ունենք դրա իրավունքը իսկ դեյյուրը գից կա քաշվածը ված դե Վիլսոնի գիցն է ճիշտ է سەվը չի վավերացվել բայց դիտեք նա իր մեջ ինչ պայթուցիկ ուժ ունի ժամանակ առ ժամանակ այ վերջերս այդ Թուրքիա, Սիրիա եւ այլն այդ տնջուկում մի երկու անգամ կաց կլտած այդ սևերը հետո երևի մոսկվայից հรามան եղա որըսի այլևս սևերը չի հաշտակվի բայց սևերը կա հաստաթղթեր կան որ նույնիսկ չբավերածված միջակում ահա որ իրենց մեջ պայթուցիկ ուժ ունեն առում իսկ սևըլի առանց կնել դա արեմ մտահայստանի հարցն է սեվերը եղել է դրակողքին կա նաև իրավարար վճիրը այլ բան որ մենք ամբողջությամբ չենք կարողանում օկտագործել այդ պոտենցիալը սաբոլորովին այլ հարց է ոչ թե ամբողջությամբ փոքրիկ շատ ճնջին espèce մասնալ չեն կարողանう եթե դուք հիշում եք երբ հայաստանը անկախ էր հերճակվում խոսքը 91-ի սովետական միության փլուզում հայաստանի հանրապետություն առաջարկներ եղան շատ խելամիտ առաջարկներ եղան պետության պաշտոնական անվանումը ոչ թե հայաստանի հանրապետություն այլ արևելյան հայաստանի հանրապետություն սա քաշեշտեր անմիջապես մարդ ու պետք չէ գենոցիդ՝ միուս չգիտեմ, ասել որ անգրագետ տաքսիստը, չգիտեմ, ֆրանսիական, իտալական եւ այլն, կասի արևելյան, ուրեմն սրան կարևմության հայաստանն էլ կա։ Վերջ, այստեղից անմիջապես փաκέտին ինչ-ինչ ուժեր։ Հիմա այլ մենք ունենք բավական մեծ տոնացույց ունենք, աշխարհի տոնացույցը, պետական տոների, ունենք <li> <li>եկեղեցական տոներ, կրոնական տոներ, ինչը չի կարելի նոեմբերի 22-ին Որ մարդիկ էսպես հետա կրկնում են ասել նոյեմբերի 22-ը այդ ինչ բան է իրացնեցություն կտան։ Հիմա մենք պետք է դրանց լեկցիայի կանչ են, կանչենք էսպես ծես է հարցազրույցի, ինչ որ սեմինարի, աստված գի դեհոդվածով մյուսով մի խոսքով երկրորդ, երրորդ, 10-րդական չէ առաջի տեղում։ Պետք չու՞ն է։ Ներսեք, պարոն Շադեվոսյան, այդ մասին մեր յետերից բազմիցս ասել ենք։ Նոյեմբերի 22-ի մասին։ Բազմիցս ասել ենք։ Մտցրեք։ Ո՞ման կասեն այդ տոները հավերժական մյուս չի ասի։ Մենք 70 տարի նոեմբերի 29-ին նշեցինք, լավ էլ նշվում էր սովետական վարչակազմի կողմից, ժողովրդն էլ այդքան էլ դեմ չէր, նշեցինք, է հիմա էլ չենք նշում։ Ժամանակը կգա, այդ թողերը կվերցնեն, նոեմբերի 22-ը արդեն կդառնա պատմություն, բայց հիմա պատմություն չի։ Նա մեր ձերքում զենք է, որ առայժմ օգտագործում է շատ ված կերպով, շատ ված։ Կամ կարելի ասել, չի օգտագործում։ Պարոն Տատեվոսյան, շնորհակալություն այս անչափ հետաքրքիր եւ ուսուցողական զրույցի համար Սիրելի հայանացիներ, այսօր դուք լսեցիք բարոյական ու իրավական պատասխանատվության հարցեր զրույցի վերջին երրորդ մասը։ Մեր ձայնասրահում է ռազմական պատմաբան Ռաֆայել Թադեվոսյանը։ Մես կարելի է լսել նաեւ Artsans եւ VEM ռադիոկայանի էլեկտրոնային կայքեջում։ Մեր հասցեն է 3w.vem.am։ Herkese un qndirner Vem radioqani fondits zes nerkaytsrenk zaynagrutyun akunk radiohandesits herinak hasmik golakyan